Պատվեր միաժամանակ զեղչով և կուպոնով։ Սա իմ ամենամեծ և ծանր պատվերն է Թեմուից։ Այսքան պատվերիս համար ես վճարել եմ ընդամենը 30 000 դրամ։ Բազմիցս արդեն ասել եմ, որ կան ակցիաներ, որոնք կարող ենք օգտագործել միաժամանակ։ Օրինակ, կուպոնի ակցիան, որը թույլ է տալիս զեղչել ամբողջ պատվերի գումարը, և դիսկոնտная կարта ակցիան, որը թույլ է տալիս զեղչել մեկ ապրանք մինչև 90%։ Վերջերս սկսել եմ օգտագործել միայն կուպոնները, քանի որ մնացած ակցիաները ինձ մոտ դարձել են անիմաստ, քանի որ ապրանքների արժեքը ակցիաների ժամանակ չի տարբերվում սովորական արժեքից։ Քանի որ բոլոր ակցիաները և առհասարակ Թեմուն բոլոր օգտատերերի մոտ տարբեր է, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, որպեսզի հասկանամ՝ ձեզ մոտ էլ կա այսպիսի խնդիր, թե ոչ։ Ի դեպ ասեմ, որ երբ դուք կատարում եք ցանկացած վերադարձ, ձեզ մոտ ակցիաները ժամանակավոր կորում են։ Կուպոններ ստանալու համար նախ և առաջ անհրաժեշտ է միանալ կուպոնի ակցիային։ Եթե ձեզ մոտ է կուպոնի ակցիայի կոդը գրելուց բերումով, որ կուպոններ ստանալու համար պետք է գնեք 15 ապրանք, ապա օգտագործեք ակցիան միայն այն ժամանակ, և նա կբերի ձեզ մոտ ավտոմատ կերպ։ Իսկ ում մոտ չկա այդպիսի խնդիր, պարզապես Թեմուի ապրանքի որոնման դաշտում գրում եք կուպոնի ակցիայի կոդը, ձեզ մոտ միանում է ակցիան, գնում եք երկու ապրանք և ստանում եք կուպոնների փաթեթ, որը կօգտագործեք հաջորդ պատվերի ժամանակ։ Կուպոնները ժամանակավոր են, այնպես որ պետք է հասցնեք օգտագործել։ Կուպոնների և մնացած ակցիաների հետ միաժամանակ կարող եք օգտագործել դիսկոնտная կարта ակցիան։ Ակցիան թույլ է տալիս զեղչել մեկ ապրանք իր առաջարկած ցանկից։ Ձեր ընտրած ապրանքը ավելանում է զամբյուղ զեղչված տարբերակով, որից հետո կարող եք արդեն կատարել պատվեր երկու ակցիայով միաժամանակ։ Այն մարդկանց, ովքեր պնդում են, որ Թեմուի բոլոր ապրանքները անորակ են, կասեմ, որ դուք պարզապես չեք կարողանում ընտրել որակով ապրանք։ Կարծում եմ, որ ընտրելով էժան ապրանքներ, դժվար է սպասել բարձր որակ։ Այս պատվերից բոլոր ապրանքները ունեն բարձր որակ, որը տեսանելի է նաև վիդեոյում։ Քանի որ ապրանքներ ընտրելիս ես ուշադրություն եմ դարձնում կտորին, կարծիքներին և իրական լուսանկարներին։ Նախորդ պատվիրածս գոլֆերը գնել եմ հատուկ այս սապոժկաների հետ կրելու համար։ Շատ հարմարավետ են, կարված է կոկիկ և որակով, ոչ մի ավելորդ թերություն վրան չի երևում։ Տեսքը հենց այնպիսին է, ինչպիսին որ պատկերված է նկարում, ոտքի վրա շատ գեղեցիկ է նայվում։ Պատվիրել եմ USB ֆլեշկա Philips ֆիրմայի 32 գիգաբայթ։ Հաջորդ պատվերս այսպիսի մանկական բլուզ է, տաք պարանոցով, կարված է շատ փափուկ և տաք կտորից, ունի բարձր որակ։ Հաջորդ հավաքածուն շատ-շատ եմ հավանել և վաղուց էի պահել զամբյուղում։ Պարզապես սպասում էի գնի իջեցման, այդպես էլ չէժանացավ, այնպես որ պատվիրել եմ հենց այս արժեքով։ Շատ գեղեցիկ մոդել է։ Իսկ այս գորգը պատվիրում եմ երկրորդ անգամ, քանի որ առաջին անգամ սխալմամբ պատվիրել էի մեծ չափս։ Չափսերը 60-ը 90-ի վրա է, իսկ արժեքը փոփոխվում է ըստ չափսի։ Եվ վերջին պատվերս, որի պատճառով իմ փաթեթը այսքան ծանր էր, դա թափանցիկ սեղանի սփռոցն է։ Չափսը 150-ը 250-ի վրա է, որի համար վճարել եմ 10 500 դրամ, իսկ արժեքը նույնպես փոփոխվում է ըստ չափսի։